2016 թվական Երևան, տոնական աշուն, Հայաստանի Հանրապետության անկախության 25-ամյակին նվիրված Խաչատրյանի միջազգային 4-րդ փառատոնի մեկնարկ, Մայեստրոյի արվեստի կախարդական մթնոլորտ, որ ուղեկցելու է մեզ 2 ամիս շարունակ, հոկտեմբերի 6-ից դեկտեմբերի 10-ը, սիմֆոնիկ և կամերային համերգներ, բալետային ներկայացումներ, երաժշտական աշխարհի փայլուն անուններ, Gloria Campaner, Վահագեն Հայրապետյան, Jonathan Ruzman, Զոհրաբ Թադևոսյան, Florian Helgat, Armen Hüsnüz, Julian Milkis և շատ ավելի։ Խաչատրյանի անվան միջազգային փառատոն։ Փառատոնն անցկացվում Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի հովանու ներքո։